Մյութը բացառապես չի կարող լինել ապացույց եւ ապացույց չի եղել եւ կծված չի քրական գործի նյութերին։ Դա հենց նույն օրն է, հա, երբ տեղի է ունեցել դեպքը եւ երկու երիտասարդները կանգնած են, ոստիկանական բաժանմունքն է դա եւ դրանց պահում են։ Դու գիտեք 90-ականների ոստիկանական բաժանմունքները պետք չէ բացատրել այդ պատժողական քաղաքականությունը, թե ինչպես կարող է մարդուց կորզվել նույնիսկ չկատարածի վերաբերյալ ինչ-որ հանգամանքներ։ Դա շատ հեշտ է, 20 տարեկան, 15 տարեկան ուսանողներ, որոնք նույնիսկ դատավորի, դատախազի, դատապաշտպանի տարբերությունը չգիտեն, հայտնվել են ոստիկանական բաժանմունքում, չգիտեն իրենց իրավունքները, պաշտպանն այնտեղ գոյություն չունի, դատավարական կարգավիճակ չունեն նրանք։ Դա բանավոր բացատրություն է, որը գիտեք, մինչ օրը 02-ը, հա, հանգիստ ցույց է տալիս։ Մարդը կանգնած, պատմում է շատ հանգիստ, եւ ի վերջո մենք ունենք նաեւ համացանցում մինչ օրը Մատաղիսի գործով Ռազմիկ Սարգսյանի ինքնախոստովանական ցուցմունք այս դեպքում տեսագրված, երբ քննիչը նստած նրան հարց է տալիս, որը տեսագրվում է, եւ Ռազմիկ Սարգսյանը հանգիստ պատմում է, թե ինչպես երկու երիտասարդներ սպանեցին համաճարակիցներ եւ հիմա ուր են տղաները, արդեն արդարացված են, բայց համացանցում կա այդ տեսանյութը։ Եվ մենք գիտենք, որ ինքս անմեղության շարժման այստեղ ներկայացուցիչն եմ, դատական սխալներով եմ բազմաթիվ զբաղվել, ի վերջո ինձ վրա այս մեծ ճնշումը սկսեց բանեցնել հայտնի նախկին համակարգի, այսօր արդեն առանց աշխատանքի մնացած անձանց մի խումբ, քանի որ ես հասա 5 տարվա իմ համառ պայքարի արդյունքում Սողոմոն Քոչյանի ազատության եւ գործի հանգամանքների բացահայտմանը, թե ինչպես հայ իրանական կապերը չվնասելու համար մարդուն ապացուցային դատապարտել, սա ես համարում եմ իմ պայքարի հակա պայքարը, այսպես ասած։ Բնականաբար ես ցույց եմ տալիս դատական սխալներ, ցույց եմ տալիս սխալ դատապարտումներ, միայն Եմեքյանի գործով չէ, իմ թեզի թեման դարձել են շուրջ 96 անձանց վերաբերյալ 76 դատական ակտեր եւ ապացուցման բազաներ, եւ այդտեղից ես դուրս եմ բերել բազմաթիվ ինքնախոստովանական ցուցմունքների վրա կայացված դատական ակտեր, մենք գիտենք դատական համակարգը պաշտպանական քաղաքականության կարողներ, եւ այս տեսանյութը հիմա դուրս բերել եւ հանրության այսպես ցնցել, հա, բնականաբար մարդուն կարող է այդտեղ այնպիսի ճնշումների ենթարկել, որ մարդը բնական է եւ կանգնեցնեն ու ասեն, հիմա դուք ասես, որ դու մարդ ես սպանել, հիմա դուք կասեք, որ դուք մարդ եք սպանել, այսինքն սրանք մեթոդներ են, որոնք բանացրել են։ Եվ հիմա ես ձեզ հարց եմ տալիս, այդ դեպքում ուրեմն լավ, մարդը ասաց, դա ոստիկանական բաժնից հենց կայացվեց դատական ակտը, էլ ինչ ձևականություններ, ինչ դատարան, եկեք դատավճիռը կայացնենք միանգամից, ոստիկանական բաժնից տանենք ՄԱՊԱԺ-ի դատապարտվածների խոց, էլ ինչ ապացույցներ, ինչ ապացույցների թույլատրություն, ինչ ապացույցների վերաբերություն, ինչ բազմակողմանի լրիվ օբյեկտիվ քննություն, ինչ ձևականություն, ինչ անմեղության կանխավարկածի շեմ։ Ու հիմա այս ամբողջ չեմ հասկանում, եթե դուք քրեական գործի նայեք, 3 հատորյակից ուղի հատոր ու կեսը դրանք ստորագրություններ են, ուսանողների ստորագրություններ, բժիշկների ստորագրություններ, Իրեն Պարուիրովիչի անունը այսօր են փոխեն Արմեն Մուրադյանի անունը, այսինքն նույն ռեկտորը այն ժամանակ էր ստորագրում, նույն ռեկտորը հիմա է ստորագրում, եւ այս ամենն է ճնշում եւ հանրության վրա եւ որոշում կայացնողների վրա։ Այսպիսի բան անթույլատրելի, այսպիսի բանը անօրինական է, որևէ լիազորություն, նման լիազորություն չկա, իրեմ ասում ցամպետության մարդասիրական ակտն է, եւ ի վերջո որևէ իրավական երկրում նման գործ չէր կարող քննվել, նման խայտառակ նախաքննությամբ, ճնշումներով, անգամ Մոսկվայից ճնշում, Ելցինի ապարատին կից, մարդու իրավունքների հանձնաժողովից, անգամ նախաքննությամբ փուլում Լևոն Տեր-Պետրոսյանին գրված նամակ, դատախազին գրված նամակ, պրոֆեսորների նամակներ, եւ ես ձեզ հիմա հարց եմ տալիս, եթե լիներ Յոսիֆ Աղաջանովը հացթուխների ընտանիքից, հացթուխները պետք է կազմակերպեին ստորագրություն, ինժիներների ընտանիքից, ինժիներները պետք է կազմակերպեին, այսինքն որքան ազդեցիկ են կապերը, մենք կարող ենք ազդել եւ անտեր մեղադրյալին ուղարկել մեկ ցուցմունքով ՄԱՊԱԺ-ի,
Եվ հակառակը, որքան ազդեցիկ են մեղադրյալները, նրանք կմնան անպատիժ անգամ երբ կա 100 ապացույց, որ հանցանք են գործել։ Խոսքը այստեղ ընտրովի արդարադատության, ընտրովի մարդասիրության մասին է։ Ես տարիներով աշխատել եմ բազմաթիվ անտեր դժողների եւ անտեր մեղադրյալների հետ։ Ես բանտերում ու դատարաններում տեսել եմ նրանց։ Եվ նրանց իրավունքներով զբաղվող որևէ մեկը չկա, նրանք չունեն այդպիսի էլիտար պիարշիկներ։ Սա ելեմ ասում, մեկ անձի ճակատագրի հետ կապված հարց է, որը ուրճացվեց, շահարկվեց հատուկ դիվիդենդներ շահելու նպատակով։ Եվ նայեք, ովքեր են այդ շահարկողները, նայեք, ովքեր տվեցին այդ ինֆորմացիան։ Հակահեղափոխականները, այն մարդիկ, ովքեր մշտապես բարձրաձայնել են այս հեղափոխությանը, դեմ են արտահայտել։